Yasmin a raison. Yeras. Այսպիսի մի երազ տեսա, մահացած հայրս եկավ ինձ մոտ. Դե ասա ասում եմ, ոնց է, Բեթովենին տեսար, նա մռայլվում է, ափսոսանքով ու գարշանքով թափառում է գլուխը. Օլալա, սոսկալի հանդիպում էր, սոսկալի, ինչպես? Շատ էր անբարյաց կամ, շատ, բայց ինչպես հայրիկ, ես քայլում եմ փողոցով դեպի նա, շարունակում է հայրս, պատրաստ եմ իրեն ձեռքերիս մեջ վերցնել, և գիտես ինչ է ասում, գիտես, ինչպես կարող է իր համարձակվել, ինչպես կարող է իր քեզ թույլ տալ նվագել Համեր Կլավերի ադաջոն, ինչպես կարող է իր վայրկյան իսկ ինքզինքը պատկերացնել դրանցից թեկուզ մեկ տակտ նվագելիս. Լրեցեք, մայստրո, ասում է հայրս. Ես կարծում էի հիմա դուք այդ ամենից վեր եք, իրավ, գոռում է Բեթովենը, մեռած, չի նշանակում խոհեմ,